Seara vor tacate, nese pe ven. Baita ta pat față, meche danțel. Ante se lovă tangă, vom agătet. E să stelem che. Պարոն Շահամյան, մենք պարզել ենք, որ տեսախցիկները ձեր տանը տեղադրվել են Սուրենի հրամանով։ Այսինքն այս դեպքում արդեն բացառվում է մարդասպանի տարբերակը։ Հնարավոր չէ։ Եթե Սուրենը նման բան աներ, ինձ անպայման տեղ եք կպահեր։ Մենք խոսել ենք այն աշխատակիցների հետ, ովքեր տեղադրել են այդ տեսախցիկները ձեր տանը։ Նրանք լուսանկարով շատ լավ ճանաչեցին պատվիրատուին, ու բացի այդ, Սուրենը դրան գնել է իր կրեդիտ քարտով։ Բայց ինչի Սուրենին ոչ մի բան չի ասել։ Որքան որ ես եմ հասկանում, Սուրենը փորձել է բոլորից գաղտնի վերահսկի տան անցու դարձել։ Պարոն Շահամյան, որպեսզի մեր որոնումները ստանան որոշակի ուղղվածություն ու մեծանա Սուրենին գտնելու հավանականությունը, լավ կլիներ, որ դուք պատասխանեիք իմ մի երկու հարցի։ Օրինակ, մինչև անհետանալը Սուրենը որևէ կասկածելի զանգ կամ հաղորդագրություն չի ստացել։ Չգիտեմ, ամենայն դեպս ես նման բան չեմ իմացել։ Իսկ միգուցե նա ինչ-որ մեկին է հանդիպել կամ ինչ-որ բան է իմացել։ Եթե նույնիսկ նման բան է եղել, նա դրա մասին ոչ մեկին չի պատմել։ Միգուցե տան մյուս անդամների հետ է խոսել, օրինակ քրոջ կամ Հակոբ։ Եթե ինձ չի ասել, ուրեմն ոչ մեկին չի պատմել։ Ներեք ինձ իհարկե, բայց տեսախցիկի հետ կապված այս վերջին պատմությունից հետո ես ձեր փոխարեն այդքան վստահ չէի խոսել։ Ամեն դեպքում ես կխոսեմ տան մյուս անդամների հետ։ Պետք է արագացնել որոնումները, Հակոբ։ Օպերներից ասա, թող քաղաքի կասկածելի վայրերը ստուգեն, ասենք նկուղները, պայստանման տեղերը։ Հնարավոր է, որ Սուրենին գողացել ու տարել են ինչ-որ տեղ են պահում։ Մենք հնարավոր ամեն բան անում ենք, նույնիսկ հիվանդանոցներ ենք ստուգել։ Ոչ մի տեղ չի հաջողվել հայտնաբերել Սուրենին։ Ես ամեն գնով պիտի գտնեմ որդուս։ Ես թույլ չեմ տա, որ նրան ինչ-որ բան պատահի։ Թե պետք է լավ ամբողջ քաղաքը մոտի կանեմ, մենակ թե Սուրենս ողջ առողջտուն վերադառնա։ Միգուցե Սուրենի անհետացումը որևէ կապ չունի վերջին իրադարձությունների հետ։ Եթե նրան առևանգած լիներ մարդասպանը, ինձ թվում է նա արդեն վաղուց կապվել էր ձեզ հետ ու ներկայացրել էր իր պահանջները։ Իսկ եթե մարդասպանը չի կապնվել, որովհետև արդեն։ Այդ դեպքում ինձ թվում է մենք արդեն գտած կլինեինք Սուրենի ինձ թվում այստեղ ուրիշ բան է կատարվում։ Կամ մարդասպանը ինչ-որ նոր բան է մտածել, ինչի մասին շատ շուտով ձեզ տեղյակ կպահի։ Կամ Սուրենի անհետացումը իրոք ոչ մի կապ չունի այս վերջին սպանությունների հետ։ Ամեն դեպքում ես ձեզ խնդրում եմ, հանգստություն պահպանեք, վստահեք մեզ, մենք հնարավոր ամեն բան անում ենք, որպեսզի որքան հնարավոր է շուտ գտնենք ձեր որդուն։ Ցանկացած ինֆորմացիայի դեպքում խնդրում եմ, կապվեք մեզ հետ։ Սոնա, հենց հիմա զանգի հեռուստաստուդիա։
Կարող ազերեմ։ Ես արդեն ոստիկանությունում եղել եմ եւ ամեն ինչ պատմել եմ։ Ամեն դեպքում ես կուզենայի հանդիպենք, Զարա։ Ես իմ հարցերն ունեմ։ Ինչ հարցեր։ Ես կատարվածի մասին ավելացնելու ոչինչ չունեմ։ Զարա, ես գործով շատ վաղուց եմ զբաղվում։ Ու գիտեմ ես գործի բոլոր մանրուքները։ Հավատացեք, հարցեր կան, որ միայն ես կարող եմ պարզել։ Ու դա կարող է օգտակար լինել մեր հետաքննության համար։ Ես հիմա չեմ կարող։ Հիմա քաղաքում չեմ, բայց խոստանում եմ, հենց վերադարձա անպայման կհանդիպենք։ Դուք որտեղ եք հիմա, Զարա։ Ալո։ Զարա, ալո։ Ինչի խափեցիր։ Չեմ խափել։ Ես իսկականից ուզում եմ գնամ մոնա։ Կգնամ մորա քոչես մոտ, ինքը շրջանում ապրում։ Մի քանի օր կմնամ մոտը։ Սարը, ինչի ես խուսափում Ղազարյանի հետ հանդիպելուց։ Ինքը իր գործը լավ գիտի։ Գուցե քո միջոցով կարողանա Ռուբեն հետ կապված ինչ-որ հարցեր պարզել։ Մոնա էլ ներվերից չի դիմանում։ Չեմ ուզում խոսեմ կատարվածի մասին։ Ոչ էլ հիշել։ Ես արդեն ոստիկանությունում ամեն ինչ ասել եմ։ Մնացած թող իրանք ճշտեն։ Հիմա ինչ, գնալու ես։ Հա, հենց հիմա էլ կհավաքվեմ ու կգնամ։ Բայց դա ոչինչ չի նշանակում, ոն կարող ես այստեղ հանգիստ մնալ։ Արուբեն, ես էլ հենց նոր Զարայի հետ էի խոսում։ Ո՞նց էր, ինչ ասեց։ Շատ տարօրինակ իրեն պահեց։ Չցանկացավ հետս հանդիպել։ Ու ինձ թվաց, որ շատ վախեցած։ Ես ասում էի նրան վախեցրել ու ստիպել հետ անել։ Նրանց ձեռքերը շատ են ներկարել, հիմա էլ կարող են սպանել։ Ո՞ւմ։ Էն Ռուսաստանի ընկերոջս, որ ինձ ինֆորմացիա էր տրամադրում։ Հա, հիշում եմ։ Որտեղ են սպանել, նրան տեսել ես։ Հա, այդ հանդիպման է, ինձ կարևոր բան էր ասում։ Բայց փաստորեն չհասցրեց, երբ եկա արդեն սպանված էր։ Դու որտեղ ես հիմա, Ռուբեն։ Ուզում եմ հանդիպենք Ղազարյան։ Այդ կհասկանանք ինչ է կատարվում ու ոնց վարվենք։ Դու ասա որտեղ ես, ես հենց հիմա գալիս եմ։ Լավ, երով։ Մամ գնալով Դավոյի կախվածությունը խմիչքից շատանում է։ Որ չկա, որ խմած չգա։ Ինչ ես կարծում, ճիշտ չինի, տանենք դիսպանսեր պարկասնենք։ Համամիտ եմ, Հայկ։ Դավոն ոչ մի կերպ չի համաձայնվի։ Ինքը չի էլ ընդունում, որ կախվածություն ունի, ու ես վստահ եմ, մենք չենք կարողանա նրան համոզել։ Կստիպենք, մամ ջան։ Հերիքը ավել է երեխո պես հետևից ընկնենք։ Եթե ինքը չի հասկանում, որ իր խմելու պատճառով մեզ խնդիրների մեջ է գցում, ուրեմն կստիպենք, որ պարկի։ Պաստորեն կրակնեք ենք է, հա ձերս։ Դավո ջան։ Զզվել եք ինձանից, ուզում եք ազատվեք, հա։ Ես հետ նկատի չունեի։ Չէ, Հայք, ես շատ պարզ լսեցի, թե դու ինչ ասեցիր։ Դավո, Հայք, խնդրում եմ։ Իմ ասած այն էր, Դավո, որ քո խմելու պատճառով դու ընկնում ես փորձակների մեջ անընդհատ, ու մեզ էլ հետդ ես գցում, ու եթե չես կարող ինքդ թարգեսել սովորությունը, ուրեմն ժամանակը դիմել օգնությանը բժիշկների։ Այդ լսի քեզ ինչ եմ ասում, ինձ որ ձեր օգնությունն է պետք, ոչ էլ բժիշկների։
Եթե զզվել եք ինձանից, ես կարամ գնեմ ես տնից, կարամ գնեմ ուրիշտեղ մենակ իմ համար հանգիստ ապրեմ։ Դավո, ես ինչ էր ես խոսում։ Այդ խնդիրները մենակ քոնը չեն, Դավո։ Քո պատճառով մեր ներսս չի ուզում տենա։ Մենք կրված ենք մեր 1000 տարվա անգերոջ հետ։ Ինչ կարող ասես տես, չի՞։ Ու այդ ամեն ինչը մի կողմ, դու մի անգամ մարդ ես սպանել արդեն։ Ու կարող այդ բանը երկրորդ թակամ անես։ Քեսար ուզում եք ինձանից ազատվեք էլի։ Պրծնեք։ Մի րոպե երկուստը լռեք, հա։ Չեք զգում, որ հիմա անիմաստ վեճերի ժամանակը չի։ Փոխանակ էս խառը իրավիճակում, փորձենք միասին լինենք, օգնենք միմյանց, դուք ինչ եք անում։ Չեմ ա, Նայքը ճիշտ ասում։ Ես ամեն ինչի մեղավորը մենակ ես եմ։ Դավո, էլ նման բան չասես, լավ։ Հաջողություն։ Դավո, Դավո, սպասի։ Գնա հետևից, հա։ Աստված գիտի, թե հիմա ուր կգնա։ Ուր պետք է գնա։ Շատ շատ պետք է գնա խմի էլի։ Գնա։ Ախ, Աստված, մի պետք է այս ամենի չվերջանա։